Դե ես ուտել սիրում եմ ու ինձ հետաքրքիր էր, թե ես ինչ եմ ուտում։ Օրինակ ես մակնշումները կարդում էի ու սկսել էի գրել շարք մակնշումների մասին, անհամապատասխանություն, հայերեն մակնշման բացակայություն, ու երբ որ ես ուսումնասիրում էի, գրում էի, ոնց որ նաև դրա շնորհիվ եկանք նրան, որ սկսեցին ավելի հստակ կարդալ, հայերեն մակնշումը ավելացավ, ոնց որ մինչև այդ նորմալ էր, բոլոր տենց ուշադիր չէին, բայց որ սկսեց բարձրաձայնվել այդ մասին պարբերաբար խոսել, ոնց որ հա, ինքը դարձավ թեմա, որը, նու, որ պետք է ուղղել։ Ու տենց սկսեցինք այդ շարքը տարեկանի հացի անելով, հետո նրբ երշիկ, երշիկ, սա ԱՏՄ-ի հետ առաջին համագործակցությունները միասին էինք արել, այնտեղ թթվասեր, ջուր, չէ՞, նախկին վարչապետի հայտնի խոսքը շան տղություն, այդ ո՞րն է, որ հայտնաբերել էինք թթվասերի և կաթնաշոռի մեջ խախտումներ, ինքը նիստի ժամանակ ասեց, ոնց որ դա շան տղություն է, որ մեր հարսներն ու մեր երեխաները այդպիսի թթվասեր են ուտում։ Հա, ինձ թվաց ձեր արած գործը, որ ինչ եք, բայց հուսով եմ, չէ, չէ, կոնտեքստից այդպես էր, որ ես նկատի չուներ։ Ու տենց ինքը դարձավ հանրային լայն հնչեղություն ստացող թեմա։